առաջի հերթին պետք է Սևան թափվո բոլոր գետերի ջրերը մաքրվեն, դա կլինի մեխանիկական մաքրում, դա կլինի կենսաբանական մաքրում, ապա նոր լցվեն Սևան։ Սևանի մակարդակը, եթե մենք բարձրացնում ենք, բնականաբար գնում ենք դրան, այս վերջի տարիները ցույց է տվել, որ մենք արդեն մոտ 6 մետր Սևանի մակարդակը բարձրացրել ենք, ապա այդ բարձրացման պրոցեսն էլ պետք է դանդաղ կատարել։ Այդ ափամերձ տարածքների ծառերը, թփուտները, այդ ամեն ինչը պետք է այդտեղից հանվի, նոր մակարդակը բարձրացվի, ոչ թե մակարդակը բարձրացվի, սկսեն արդեն այնտեղ այդ փտման պրոցեսները, այդ օրգանական նյութերի փտման պրոցեսները, նոր սկսեն սարքեր առնել այստեղից, այնտեղից վերել սկսել այդ ծառերի արմատները, ծառերի բները այդտեղից հանել։ Եվ Սևանում պետք է շատ զգուշ լինել գյուղատնտեսական աշխատանքների հետ կապված, որովհետև Սևանի այդ ափամերձ տարածքները, երբ որ մակարդակը մոտ 19 մետր իջավ, Սևանի ափամերձ տարածքներում ազատվեցին հողատարածքներ, որոնք իրենց բերյությամբ կարելի ասել, բերյության տեսակետից կարելի ասել, ոչինչ չեն ներդրում։ Շատ աղքատ հողեր են։ Եվ այնտեղ գյուղատնտեսությամբ զբաղվելու համար պետք է անմիջապես քիմիական նյութեր, պարարտան նյութեր տալ, որպեսզի կարողանան այդ հողից արդյունք ստանալ։ Բնականաբար այդ ջրերը, տեղումները ներծծվելով գետերը մյուսը, այդ ամեն ինչը կարող են տեղափոխել Սևան։ Սևանի շրջակայքում գործող հանգստի օբյեկտները, մյուս օբյեկտները նույնպես հիմնական մասը չունեն գոյուղիներ։ Չունեն գոյուղիներ, որտեղ պատշաճ ձևով ջրի մաքրում կատարեն։ Եթե մենք այսօր Սևան մտցնենք մաքուր ջուր, ապա մենք Սևանում առանձնապես մեծ խնդիրներ չեն ունենա։